դուք գիտեք, տեղի եկեք, որ մենք կառավարության ծրագրում եւ մեր նախընտրական ծրագրում մատնանշել ենք առաջիկա 5 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունում 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ կառուցելու, վերակառուցելու, հիմնանորոգելու անհրաժեշտությունը եւ ուզում եմ ընդգծել, որ այս համատեքստում չափազանց կարևոր է մեր նախընտրական խոստումը եւ կառավարության ծրագրում արձանագրված դրույթը, որ 3-ից 5 տարեկան երեխաների 85%-ը, 3-ից 6 տարեկան երեխաների ուղի մարզում կրթական որակյալ ծառայությունների հասանելիության ապահովման ծրագիրը հաստատելու մասին, որը չափազանց կարևոր որոշում է, ըստ էության կարող ենք համարել, որ մենք մեր այս ծրագիրը իրականացնում ենք, սկսում ենք, մեկնարկում ենք Սյունիքի մարզից, եւ ուզում եմ հիշեցնել, թե ինչի մասին է խոսքը։ Ամենակարևոր խնդիրը, որ մենք մեր առաջ դրել ենք, հետեւյալն է, որպեսզի կրթությունը իրականում հասանելի լինի Հայաստանի Հանրապետության բոլոր երեխաների եւ ունենա պատշաճ որակ, որպեսզի բացահայտի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ամբողջ պոտենցիալը։ Շատ հետաքրքիր հետազոտություններ են արված եւ այդ հետազոտությունների վրա է հիմնված մեր աշխատանքը, հետազոտություն համար 1, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող ենթակառուցվածքներով կրթական համակարգի միջով անցնելով Հայաստանի Հանրապետության քաղաքացին, միջին վիճակագրական, կարող է բացահայտել իր պոտենցիալի ընդամենը 57%։ Այսինքն մենք ժամանակակից մեթոդաբանությամբ գնահատել ենք մեր կրթական այսօրվա ենթակառուցվածքը, ներառյալ բովանդակություն, ֆիզիկական ենթակառուցվածք, եւ արձանագրել ենք հետեւյալը, որ մարդը մեր այսօրվա առաջարկած կրթական ծառայություններից դեռ ինքն էլ իր հերթին պետք է լիարժեք այդ հնարավորությունից օգտվի, նույնիսկ լիարժեք կերպով այդ հնարավորությունից օգտվելով մարդը կարող է բացահայտել իր պոտենցիալի 57%-ը ընդամենը։ Հաջորդ կարևոր վիճակագրությունը, որ մենք ունենք, դա հետևյալն է, որ տարական դպրոցի ավարտին այսօրվա պայմաններում տարական դպրոցի ավարտին մեր աշակերտների շուրջ 35%-ը չի կարողանում կարդալ եւ հասկանալ պարզ տեքստը։ Այսինքն պատկերացրեք, երրորդ դասա տարական դպրոցի հիմա 4 դասարանից է, 4 դասարան ավարտած երեխան պարզ տեքստը չի կարողանում կարդալ, կամ չի կարողանում կարդալ, կամ եթե կարողանում է կարդալ ինչ-որ ձևով, չի կարողանում հասկանալ։ Եվ ահա, այստեղ մենք խնդիր ունեինք, ինչ խնդիր ունեինք, ունենք հետևյալ խնդիրը։ Առաջինը, պարզ է, որ այս ծրագրի, այս կրթական համակարգում այս ծրագրի իրագործման համար ահռելի միջոցներ են պետք։ Հիմա մենք կներկայացնենք, մենք սկսում ենք Սյունիքի մարզի Կապան խոշորացված համայնքից, եւ Կապան խոշորացված համայնքում միայն այդ կրթական ծրագիր իրագործելու համար 9 միլիարդ դրամի ներդրում ենք իրականացնելու։ Եվ այստեղ ինչ կա, ինչ խնդիր կա, ինչ պրոբլեմ ունենք մենք մեր առաջ, ինչ խնդրի հետ ենք բախվել։ Մենք բախվել ենք հետևյալ խնդրի հետ, որպեսզի մենք կարողանանք առաջինը ֆիզիկական ենթակառուցվածքների վրա ճիշտ մոդելով բաշխել գումարները, որպեսզի օրինակ ենթադրենք, ամենապարզ օրինակը բերեմ, մենք ունենք դպրոց եւ որոշ հեռավորության, ոչ շատ մեծ հեռավորության վրա ունենք մանկապարտեզ պոտենցիալ, որ պետքա հիմնանորոգենք։ Հիմա մենք պետքա հաշվարկենք այդ եւ դպրոցի եւ մանկապարտեզի համար մեզ օրինակ պետքա 2 մարզասրահ ունենալ, թե կարելի է մի փոքր ավելի գումարով կամ ընդհանուրի 60%-ով ունենալ ավելի մեծ եւ հարմարեցված մարզասրահ, որը կօգտագործվի եւ նախակրթարանի եւ դպրոցի համար, ընդ որում լիարժեք, կամ նույն ձևով ասենք ճաշարան կամ բուֆետ, մեզ պետք է արդյոք 2 տեղը ունենալ եւ այսպես շարունակ։ Եվ ահա վերջին ամիսներին մեր գործընկերները աշխատել են թեմայի վրա եւ հանգել են որոշակի եզրակացությունների, ես կխնդրեի, որ
կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վարամ Դումանյանը ներկայացներ, թե մենք ինչ եզրակացությունների ենք հանգել։ Համեցեք պանդումը։ Շնորհակալություն, մեթորգով վարչապետ, հարգելի գործընկերներ, այս միջոցառումը ինչի մասին ես հիմա կտամ տեղեկատվություն, իհարկե բխում է կառավարության ծրագրից, որակյալ կրթություն ապահովելու, այսպես ասած, ուղղությամբ ձեռնարկված միջոցառումների այդ ցանկից, ինչը շատ կարևոր է։ Ուրեմն հայտնի է, որ գաղտնիք չէ, որ Հայաստանի Հանրապետությունում քիչ քանակ չեն կազմում, ավելի ճիշտ մեծ թիվ են կազմում նույնիսկ, մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցների քանակը, մինչև 100-ը եւս այսպես մինչև 100 դա չի նշանակում 80, 90 եւ այլը, դա նշանակում է նաեւ եւ մեծ մասը ավելի քիչ են, նույնիսկ 30, 40, 50 այս տիպի, ինչպես այսինքն ուզում եմ ասել, այդ բաշխվածությունը իրոք խնդրահարույց է, և կարող եմ ասել, որ ամբողջ մեր հանրապետությամբ այդ դպրոցների քանակը կազմում է շուրջ 31.5%, իսկ ըստ մարզերի բաշխվածությունը տարբեր տոկոս են, սա միջին տոկոսն է, ամենաբարձր ոչ լավ իմաստով ցուցանիշը Սյունիքի մարզում է, որտեղ Սյունիքի մարզի դպրոցների շուրջ 2/3-ը հենց այս մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցներ են, և 2021 թվականի հուլիսի 26-ի վարչապետի որոշմամբ որոշվել է, որպեսզի նոր մոտեցում ուրեմն առաջարկվի Կապան խոշորացված համայնքում։ Կապան խոշորացված համայնքը, դա Կապանն է և 31 գյուղեր, քաղաքին չի վերաբերում այն, ինչ որ ես կասեմ, այլ 31 գյուղերից հետազոտվել է պարոն վարչապետ, և այսպիսի առաջարկ է ներկայացվել, որ 6 գյուղերում պետք է պահպանել եղած դպրոցները, իսկ ոչ միայն պահպանել, նաև ընդեղ նախակրթարաններ կառուցել, նույնիսկ դպրոցներում նաև մասնագիտական կրթությունը, այսինքն ՄԿՈ-ի ուղղությունը նաև ներառել, այսինքն նախակրթարանից մինչև 12-րդ դասարան այս կրթությունը և մասնագիտական կրթությունը ապահովել, իսկ մնացած 25 գյուղերում հետազոտության արդյունքում առաջարկվել է ստեղծել 7 հանգույցներ, 7 հանգույցներ, ուրեմն ընդեղ այդ 6 դպրոցներում դա կրթահամալիրներ են, իսկ այս 7-ում հանգույցներ, որտեղ տարբեր համայնքի երեխաները կմիավորվեն և որակյալ կրթություն կապահովենք։ Այս 7 հանգույցների գործունեությունը ապահովելու համար առաջարկվում է կառուցել 8 ճանապարհներ, իհարկե ծրագրի մեջ ներառված են նաև տրանսպորտային միջոցները և այլն, որակյալ տրանսպորտային միջոցները, 8 ճանապարհներ, ընդ որում այս, ինչպես ես ասացի, ուրեմն 6 դպրոց և 7, այսինքն 13 ընդհանուր առմամբ կլինի, 13-ից 5-ը նոր կառուցվող դպրոցներ պիտի լինեն, նոր, մնացած ուրեմն 8-ը վերակառուցում կամ հիմնանորոգում, այս ճանապարհն է ընտրվում, առաջարկվում, և այս գործնական համար կառավարությունը, ինչպես դուք նշեցիք, նախատեսում է գնահատվել շուրջ 9 միլիարդ դրամ հատկացնել այս ամենը անելու կազմակերպելու համար, իսկ նոյեմբերի 4-ի վարչապետի որոշմամբ նախատեսվում է այս Կապանի խոշորացված համայնքի այս մոտեցումը տարածել ամբողջ Սյունիքի մարզի վրա։
Առաջին այսքանը, եթե ավելի մանրամասն եւ ավելի այսպես կոնկրետ տվյալներ է պետք, այստեղ փոխնախարար Տիկին Անդրեասյանը կարող է ներկայացնել մանրամասներ։ Խնդրեմ, Տիկին Անդրեասյան, ինչ ունեք ավելացնելու։ Շնորհակալություն, Մեծարկո վարչապետ, հարգելի գործընկերներ, ըստեղության նախարարը եւ դուք, պարոն վարչապետ, փոխանցեցիք հիմնական նպատակը, ծրագրի եւ ասելիքը։ Ես կուզեի մի շեշտադրում անել, որ փաստացի մենք այստեղ նախատեսում ենք ոչ միայն ենթակառուցվածքների բարելավում եւ նոր ժամանակակից պայմանների ստեղծում, այլեւ համապատասխան կրթական բովանդակություն ներդնելու ուղղությամբ աշխատանքներ, եւ մասնապես ծրագիրը իր մեջ ներառում է նաեւ բարձրորակ ուսուցչական համակազմ ապահովելու այդ կապված աշխատանքները, եւ պետք է իրականացվեն թե վերապատրաստումներ եւ տեղի մարդկային ռեսուրսի գնահատմամբ առաջարկվեն նաեւ դրա համալրման մոտեցումներ, ինչպես նաեւ շատ կարեւոր է, որ առաջարկում ենք նաեւ որոշակի կրթական ծրագրերի վերանայման աշխատանքներ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ փոքր քանակով աշակերտական համակազմ ունեցող դպրոցներում կա առանձնահատկություն, ունենում ենք դեպքեր, երբ որ տարիքային տարբեր խմբեր միասին որոշ դասապրոցես են կազմակերպում, եւ այստեղ իհարկե մեթոդական բովանդակային առանձնահատուկ աշխատանք է պահանջվում, այսինքն սա համալիր ծրագիր է եւ իր մեջ ներառում է թե ենթակառուցվածքի զարգացում, թե նաեւ բովանդակային աշխատանք։ Կուզեի նշել նաեւ, որ բացի շենքային պայմաններից եւ տրանսպորտային երթուղիների կազմակերպումից նախատեսվում է գույքով եւ լաբորատորիաներով համալրում բոլոր այս վայրերում, եւ իհարկե այս 9 միլիարդը իր մեջ ներառում է այդ ամբողջական աշխատանքների կազմակերպումը։ Տիկին Անդրեասյան, ձեր որոշմանը կցած տեղեկանքում այսպիսի մի ձևակերպում կա, որ Սյունիքի մարզում նախադպրոցական հաստատություններում ընդգրկված է, նախ ընդամենը մարզում 51 նախադպրոցական հիմնարկ կա եւ ընդգրկած է 4621 երեխա, որը երեխաների շուրջ 5.6%-ն է։ Այս 5.6%-ը խոսքը նախադպրոցական տարիքի երեխաների մասին է։ Այո, խոսքը Սյունիքի մարզի նախադպրոցական տարիքի երեխաների մասին։ Հարգելի գործընկերներ, եկեք այս թվի վրա կանգ առնենք։ Այսինքն 2021 թվականին Սյունիքի մարզի նախադպրոցական տարիքի երեխաների ընդամենը 5.6%-ը հնարավորություն ունի հասանելիություն ունի նախակրթարանային ուսուցմանը, սա շատ բանի մասին է խոսում։ Պարոն Տերտերյան, դուք այս թեմայով ավելացնելու որևէ բան ունեք։ Հիմա հետև համեցեք, պարոն Սահակյան։ Շնորհակալություն, ցանկանայի հետևյալը նշել, կրթության, գիտության, սպորտի, մշակույթի նախարարության գործընկերների համակարգմամբ մեր նախարարությունը, մարզպետարանն է եւ պարոն Ղուլարյանի քաղաքաշինության կոմիտեն, պարոն Ղուլարյանի գլխավորությամբ աշխատել են, բավական մանրակրկիտ աշխատանքի արված շենքշինությունների վիճակից սկսած ճանապարհներ բոլոր տարիքային երեխաների, մենք քանակները ունենք, հեռավորություն ունենք, ամբողջ սխեման կա, գիտենք քանի մեքենա է պետք գնել, որպեսզի երեխաների տեղափոխումները կազմակերպենք, եւ ուզում եմ նշել, հեռավորությունները մեծ չեն, 2, 3, 5, 6, 7 կիլոմետր, ամենահեռուն 12 կիլոմետր է, որ պետքա տեղափոխվեն երեխաները։ Հիմա կանդրադառնանք դրան։ Հիմա ներկայացված հարցերից ես ուզում եմ ավելի մանրամասն պարզաբանել։ Տեսեք, ներողություն եմ խնդրում, ասված, որ մենք միջև 100 աշակերտ ունեցող դպրոցների համամասնությամբ ամենամեծ թվով այսպիսի դպրոցները կան Սյունիքի մարզում։ Հիմա բնական հարց կարող է առաջանալ, ճիշտ եմ, չէ՞, ասում, տեղեկանքում է դեպի զբոր, հարց կարող է առաջանալ, հա, միջև 100 երեխա է, 100 երեխա է, ինչ խնդիր կա եւ ինչու ենք շեշտում։ Այդ թեմային անդրադարձավ Տիկին Անդրեասյանը, սա պարոն նախարարն էլ ասաց, որ մինչև 100 երեխա նկատի է առնվում, կարող են լինել 25-30 երեխա, այդ ինչը նշանակում է, որ ասենք օրինակ Տիկին Անդրեասյան նշեց, դասարանները, այսինքն դասերում, միևնույն դասասենյակում կարող են նստած լինել ոչ
ասենք մի քանի դասարանների աշակերտներ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, որոնք ըստ էության մի ընդհանուր դաս ունեն։ Բնականաբար պատկերացրեք հանրահաշվի դասը եւ չորրորդ, հինգերորդ եւ յոթերորդ դասան երեխաներ իրար հետ են պարապում։ Սա ինչ հետևանք կարող է բերել։ Սա մի խնդրի։ Երկրորդ խնդիրը, դուք գիտեք, որ հիմա մեր պետության մեջ եւ ընդհանրապես ընդունված է դպրոցներ ֆինանսավորվում են աշակերտների թվով։ Իհարկե կա նաեւ որոշակի գործակիցներ, մարզերի հետ կապված, լեռնային եւ այլն ամենատարբեր, բայց միևնույնն է, ֆինանսավորվում են աշակերտների թվով։ Սա որոշակի ազդեցություն է ունենում նաեւ ուսուցիչների աշխատավարձի վրա։ Եվ հետևաբար դեռ քիչ է, որ մենք մարզերում ունենք կադրային խնդիր ուսուցիչների հատկապես։ Եղած կադրերի համար աշխատավարձի ապահովման պրոբլեմներ են առաջանում։ Հիմա մենք այս մի պրոբլեմը, հաջորդ պրոբլեմը, որտեղ կա աշակերտների թիվը կարող ենք բավարար համարել, բայց այդ շենք շինությունների հետ կապված խնդիր ունենք և ունենք խնդիր, ինչպես տեսանք, որ նախակրթական հաստատությունների պրոբլեմ ունենք։ Հիմա մենք այն համայնքներում, որտեղ համարում ենք, որ դպրոցը կարող է այս համակարգով բնականոն գործել, պարզա դպրոցը պետք է նորոգվի, ապահովվի գույքով, աշխատավարձով, ֆինանսավորմամբ, ամեն ինչով, բայց այդ նույն գյուղերում մենք հարց ենք դնում, որ եթե մենք մանկապարտեզ ենք կառուցում կամ նախակրթարան ենք կառուցում, մենք իմ ասած բանաձևով պիտի մաքսիմալ արդյունավետ անենք, այսինքն նախակրթարանը կառուցենք մոտ և ընդհանուր ենթակառուցվածքները նախակրթարանի և դպրոցի հնարավորինս շատ լինեն, որպեսզի մենք կարողանանք մի տեղ կենտրոնացնել, առավել մեծ ֆինանսներ կենտրոնացնել այդ միացյալ կրթահամալիրի վրա։ Սա հաջորդ սկզբունքը։ Հիմա մյուս պարագաներում ինչ ենք անում։ Մյուս պարագաներում մենք ստեղծում ենք մի քանի գյուղերի համար հանգուցային կրթահամալիրներ, որոնք նախատեսված են մի քանի գյուղերի համար։ Բա այդ երեխաները ինչպես գնան հասնեն այդ կրթահամալիրներ։ Մենք ասում ենք, որ պետությունը, կառավարությունը ձեռք կբերի նոր հատուկ այդ նպատակի համար օգտագործվող տրանսպորտային միջոցներ, ընդ որում ես կարծում եմ, որ այս տրանսպորտային միջոցների վարորդի կարգավիճակող աշխատանքի ընդունվողները, եթե նրանք նույնիսկ ունեն վարորդական իրավունք, նրանք կրկնակի ևս մեկ անգամ պետք է քննություն հանձնեն, մենք համոզվենք, որ իրենք իրոք տիրապետում են այդ գործին, և ամեն օր երեխաներին այս տրանսպորտային միջոցները գյուղերից հավաքելու են հանգուցային կրթահամալիրում առավոտյան պետության հաշվին և ետ են վերադարձնելու իրենց տներ։ Հաջորդ հարցը, որպեսզի սա լինի մաքսիմալ հարմարավետ, մենք այդ գյուղերից դեպի հանգուցային կրթահամալիր տանող ճանապարհները նորոգելու ենք, հիմնանորոգելու ենք, բերելու ենք ժամանակակից ամենաբարձր չափանիշների։ Հաջորդ խնդիր, այդ հանգուցային և ոչ հանգուցային կրթահամալիրները կառուցվելու են, նորոգվելու են, հիմնանորոգվելու են ըստ անհրաժեշտության, որտեղ ինչ հնարավոր է։ Այդ կրթահամալիրները ապահովելու են արդեն իսկ հրճակված սկզբունքի համաձայն ժամանակակից գույքով, այսինքն այդ շենք ոչ մի հին օգտագործված աթոռ չի մտնելու, նույնիսկ աթոռ որևէ բան չի մտնելու, ամբողջությամբ լինելու է նոր միջավայր։ Այդ նոր միջավայրում մենք պիտի ապահովենք նաև բարձրորակ կադրերով, որոնք պետք է ստանան պատշաճ աշխատավարձ, հիմա մենք արդեն այդ մեխանիզմը ունենք, մենք ունենք մեխանիզմ, 1-2-3 տարուց մենք համակարգում կունենանք միայն առնվազն մի որակի, մի գծից վերև գտնվող ուսուցիչներ մեր ատեստավորման համակարգի շնորհի։ Եվ ահա այս ձևով կկազմակերպենք մեր երեխաների կրթությունը։ Հիմա, ինչպես ասացինք, սկսում ենք Սյունիքի մարզից և սկսում ենք Կապան խոշորացված համայնքից, և 9 միլիարդ դրամ ներդրում է արվելու այս ծրագիրը իրականացնելու համար, և սա գործնականում մեր մեկնարկն է
մեր 500 դպրոց, 500 մանկապարտեզ, 300 դպրոց կառուցելու իմաստով։ Միջայլոց ասեմ, որ այդ թիվը պայմանականորեն մենք ասում ենք, բայց սա վերնագիր է, եթե հանկարծ պարզվի, որ մեզ օբյեկտիվորեն անհրաժեշտ է ոչ թե 500, այլ 510 կամ 468, այսինքն դա ինքնանպատակ չի, այս բանաձևերով մենք կհանգենք կոնկրետ թվերի։ Հիմա ես ուզում եմ նաև մի այսպիսի կարևոր վիճակագրություն ներկայացնել, որ եթե մինչև 2030 թվականը 15 տարին բոլորած շրջանավարտները հատեն ընթերցանության, մաթեմատիկա և բնական գիտությունների գնահատման նվազագույն շեմը, ապա ըստ հետազոտությունների Հայաստանի համախառն ներքին արդյունքը այլ հավասար պայմաններում 2015 թվականի նկատմամբ կաճի 293%-ով։ Այսինքն միայն կրթական բաղադրիչի ազդեցությամբ, միայն կրթական բաղադրիչի ազդեցությամբ այսպիսի ներդրումների միջոցով մենք 2030 թվականին 15 տարվա մեջ, այսինքն կունենանք 293% համախառն ներքին արդյունքի աճ։ Եվ սա չափազանց կարևոր ռազմավարական ծրագիր է, և ես կարևոր համարեցի, որ մենք այս ամենը խոսենք, բարձրաձայնենք, իմիջայլոց ես ուզում եմ ընդգծել, որ նույն հետազոտությունների համաձայն 2019 թվականի արդյունքներով, 18-19 թվականի արդյունքներով մեր գիտելիքի աշակերտների իմացության ցուցանիշները բավական էական և շոշափելի աճ են արձանագրել, և սա նույնպես չափազանց կարևոր է արձանագրել, մասնավորապես Հայաստանը 2019 թվականի արդյունքներով 2015 թվականի նկատմամբ էական աճ է արձանագրել, մասնավորապես 400 միավորից, սա գնահատման մի քիչ այլ չափանիշ է, 400 միավորից ցածր հավաքած սովորողների մասնաբաժինը 30%-ից կրճատվել է 20%-ի, այսինքն 10%-ով կրճատվել է, բայց ընդհանուր ցուցանիշը իհարկե շարունակում է խորը մտահոգիչ մնալ։ Համեցեք, պարոն։ Շնորհակալություն, ես ցանկանայի հնչեցնել նաև մեկ ցուցանիշ ևս, որը այս կապան խոշորացված համայնքում ծրագրի իրականացման հետ կապված, այստեղ այդ 31 գյուղերը, որ ինչ-որ ներկայացվեց, այստեղ խոսքը գնում է շուրջ 1000 աշակերտի մասին, վարչապետ, այդ ծրագիրը ինչ-որ ես ներկայացրեցի, միայն կապան խոշորացված համայնքի մասին է խոսքը, գյուղերի, էլ, այդ 31 գյուղերի, հետո խոսքը գնում է 1000 աշակերտների մասին։ Բայց մենք պետք է նաև հաշվի առնենք պոտենցիալը հեռանկարը, որ մենք ժողովրդագրության բնագավառում շատ լուրջ ծրագրեր ենք իրականացնում, և այդ ծրագրերը նույնպես պետք է հաշվի առնենք, և որոշակի պոտենցիալ նաև հաշվի առնենք։ Խնդրեմ, Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն։ Ես կուզեի ընդգծել ևս մեկ հանգամանք, այս պահին այս 31 գյուղերում երեխաների կրթությունը կազմակերպվում է 18 դպրոցներում, այսինքն այս պահին էլ այնպես չի, որ բոլոր գյուղական բնակավայրերը ունեն առանձին գործող դպրոցներ, ավելին այս պահին էլ մենք դիտարկում ենք իրավիճակ, որ տվյալ գյուղական համայնքի գյուղական բնակավայրի բնակիչները նախընտրում են իրենց երեխաներին ուղարկել օրինակ Կապան քաղաքում դպրոց։ Ինչ է սա նշանակում, պան վարչապետ, ուզում եմ այս հանգամանքը ընդգծել, որովհետև սա նշանակում է, որ մեր ծնողները, կարևորելով իրենց երեխաների որակյալ կրթությունը, այս պահին էլ փորձում են դրա ճանապարհները գտնել, և դա էլ մեծապես, եթե մենք
տվյալ գյուղական բնակավայրերում ստեղծենք այդ ենթակառուցվածքները եւ մարդիկ ունենան հնարավորություն առանց բնակության վայրի փոփոխության երեխաների կրթության որակյալ կազմակերպման, սա նպաստելու է այստեղ ուրեմն ժողովրդագրական աճին եւ սա ասում եմ որպեսզի կանխենք այն նաեւ հակափաստարկը, որ իրականում ավելի կարևոր է տվյալ բնակավայրում շենքի ֆիզիկական առկայության պահպանումը, հանգամանքները եւ միտումները ցույց են տալիս, որ ոչ, դա չի կարևոր, կարևոր է, որպեսզի մենք կարողանանք ապահովել կրթական որակյալ ծառայություն եւ դրա հասանելիություն, եթե դա լինի հասանելի եւ լինի տրամաբանական, ապա այստեղ ուրեմն մենք կունենանք նաեւ երեխաների թվի աճ եւ կարծում եմ, որ այս մոտեցումը թույլ է տալու, որպեսզի մենք կազմենք ամբողջ հանրապետության քարտեզը կրթական ծառայությունների եւ հրաժարվենք այն մոտեցումից, որ եթե կա շենք, որը վատ վիճակում է, ուղակի գնանք եւ դա հիմնանորոգենք կամ վերակառուցենք, այլ անենք դա տրամաբանված, հասկանալով, թե արդյոք մեզ պետք է այստեղ այդ շենքը ունենալ, թե պետք է բոլորովին այլ բան։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեսյան, մանավանդ որ մեզ համար անսպասելի ձևով մենք վերջերս ինչ երևույթի հետ բախվեցինք, հարգելի գործընկերներ, ես չեմ հիշում ես մասին, հրապարակային խոսել ենք թե չենք խոսել, մենք ուրեմն հետևյալ իրավիճակի եւ խնդրի հետ բախվեցինք, պարզվեց, որ կան հանրապետությունում մանկապարտեզներ օրինակ, որոնք բարեգործների, բարերարների միջոցներով վերակառուցվել են, հիմնանորոգվել են եւ նույնիսկ կառուցվել են։ Բնականաբար արվել է բացման արարողություն, միջոցառում եւ այլն եւ այդպես շարունակ, հետո մենք արձանագրեցինք, որ այդպիսի մանկապարտեզներ կան, որոնք փակվել են, չեն աշխատում, ասենք մի ամիս, երկու ամիս աշխատելուց հետո այդ մանկապարտեզները փակվել են, պատճառը պարզ է, որովհետեւ շենքը կառուցվել է, գույքը բերվել է, ձեռքաբերվել, բայց հետագա աշխատանքի սխեմա չկա, մասնավորապես ով է հոգալու կոմունալ ծախսերը, ով է ապահովելու աշխատավարձը եւ այլն եւ այսպես շարունակ, եւ մենք հիմա այդպիսի 6 մանկապարտեզների վերաբացման ծրագիր ենք իրականացնում, առաջին փուլում մենք ֆինանսավորումը կիրականացնենք, որը ժամանակավոր պետական բյուջեից ամբողջությամբ կֆինանսավորենք, արդեն արել ենք, ինչ որ ժամանակ հետո արդեն կներդնենք գործունեության, հետագա գործունեության սխեմա, որ արդեն այդ մանկապարտեզները հանկարծ չփակվեն, ընդ որում ես մի շտրիխ, որը շատ կարևոր է, պան Սամսյան, դուք աստիկ արդեն գիտենք, քանի ավտոմեքենա է մեզ պետք լինելու այդ ծրագրի համար, 8 միկրոավտոբուս, ես ուզում եմ հետևյալը ասեմ, որ հասկանալիորեն այդ բոլոր 8 միկրոավտոբուսները ձեռքբերման պահին պետք է ունենան գործարանային արտադրության, այսինքն այդ մեքենայով որևէ մեկը նախկինում երթևեկած պետք է չլինի, աշակերտները պետք է լինեն այդ միկրոավտոբուսների առաջին ուղևորները, կարևոր նախապայման վարորդները պետք է ունենան արտահակոստ, նկատի ունեմ ֆորմա հայերեն ոնց են կամ համազգեստ, վարորդները պետք է ունենան համազգեստ, սա կարևոր է, վարորդները իրանց տանու շորերով չպետք է նստեն այդ մեքենաների ղեկին, եւ այո, այդ մեքենաները պետք է ունենան հատուկ ձևավորված գունանշում, հատուկ դիզայն, որովհետեւ դա մենք կապանից սկսում ենք, հանրապետությունում դա ցանց է դառնալու, այսինքն այդ ավտոմեքենան տեսնելիս երթևեկության բոլոր մասնակիցները կիլոմետրի վրա պետք է իմանան, որ երեխաներին, աշակերտներին տեղափոխող ավտոբուս, բան, միկրոավտոբուսի դիմացից կամ հետևից սրանից բխող բոլոր հետևանքով, վարորդների վարորդական իրավունքների կրկնակի փորձաքննություն պետք է արվի, ոստիկանությունը այս հարցին պետք է վերաբերվի պատասխանատվությամբ, պետք է ոստիկանությունը ստորագրի
հավաս վերահաստատի վարորդական վարորդի մասնագիտական հմտությունները համազգեստով պետք է լինի եւ պատշաճ աշխատավարձ պետք է ապահովի, որպեսզի այդ աշխատանքը հետաքրքիր լինի եւ այդ մեխանաները չպետք է ծառայեն որևէ այլ նպատակի, այսինքն դասերի արանքում, դասից հետո չպետք է դառնան, ասենք, ինչ որ գծային երթևեկության առարկա, եւ սա պետք է վերցվի ամենայն խիստ հսկողության տակ։ Պարոն Ղուլյան, դուք բան ունեք ասելու համեցի։ Շնորհակալություն մեծ արգո, պարոն վարչապետ, թույլ տվեք զեկուցել Կապանի ուրեմն համայնքի 31 գյուղական բնակավայրերի կենտրոնացված այդ 13 կրթահամալիրի հետ կապված ձեր հանձնարարությամբ արդեն մենք 10-ի համար հայտարարել ենք մրցույթ նախագծման աշխատանքների իրականացման 4 լոտով։ Առաջինը դա ներքին հանդ շիկահող, երկրորդը աճանան օխտան, երրորդը արծվանիկ, սյունիկ, գեղանուշ և 4-րդը երեք ծավ և ճակատեն։ Եվս 3-ի համար մենք պետք է հայտարարենք 1 մրցույթ, դա Դավիթ Բեկը, Եղվարդը և Վերին Խոտանանը։ Այստեղ, պարոն վարչապետ, մենք պետք է նորը կառուցենք և նոր մոդուլային արդեն նախագծված դպրոցներ ունենք, որը պետք է տեղակապենք այս գյուղերում։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Առիթն օգտագործելով ես կուզենայի անդրադառնալ նաև մեր հեռավար կրթության ենթակառուցվածքի զարգացման հարցին, որտեղ ամեն դեպքում մենք պետք է այդ ենթակառուցվածքը զարգացնենք, որպեսզի մեր մենթոր ուսուցիչները հնարավորություն ունենան նաև մարզերում դասընթացներ վարել եւ այլն։ Ես ուղղակի կխնդրեմ հետեւյալը, որ մենք ճիշտ այդ գործընթացը սկսել ենք, բայց տեխնիկական ենթակառուցվածքի վրա առավել մեծ ուշադրություն մենք պետք է դարձնենք, որպեսզի էկրանների չափերը, կապի որակը, զուտ լոգիստիկ այդ առումով հեռավար լոգիստիկ այդ կոմունիկացիան առավել զարգացած լինի և մենք այստեղ երևի պետք է այսինքն հնարավորինս կոնտակտը մոտեցնող ենթակառուցվածք պետք է զարգացնենք, ինչ որ մենք հիմա անում ենք իհարկե շատ լավ է, բայց սրա մասին նույնպես պետք է չմոռանանք, որպեսզի դասը, վիրտուալ դասը հնարավորից մոտիկ լինի իրական դասին։ Այսքանը, հարգելի գործընկերներ,